Գիտեք, կրկես սպահելը շատ բարդ գործ է։ Իմ երեխան գնում զոհվում է ինչի համար, հայրենիքի համար, ինչ հայրենիք։ Հայրենիքը գաղափարը ուրիշ է։ Տարիներ շարունակ, այսինքն Ստալինի ժամանակ հայրենական մեծ պատերազմի ժամանակ գնացին զոհվեցին մեր պապերը։ Հիմա իր ծորը հարցնում է՝ տատի պապին ինչի զոհվեց, ռոդինա, չէ՞, այսինքն հայրենիքը, ո՞ր հայրենիքի համար։ Չկա էլ այդ հայրենիքը։ Հենց այդ անվտանգ հայրենիքի համար։ Չէ, այդ հայրենիքը էլ չկա, այսինքն ես երեխան պիտի մտածի պապին խիա զոհվի, որ այդ որովհետև եթե այնտեղ Գերմանիան հաղթեր, այստեղից Թուրքիան մտնելու էր Հայաստան ու Հայաստան չէր լինի։ Դրա պատասխանը կա։ Այդպես, լավ։ Այո։ Դնել երկու հետ էլ քուր ունի, տանդ, երկու քուրը կոնսերվատորիա, բայց սաղի շարիկները պակաս։ Իրեքն էլ խելար։ Ու իրեքն էլ տաղանդ։ Այն մի քուրը կոնսերվատորիա, խելար։ Ուզում եք զայրացնել ամուսնուս, հա? Լուլեի մարդը կողը, տա։ Հա, բայց դու նստած ա։ Ելասա հունան ասում ա, լուլեն ոչ ա, լուլեն։ Բնազդով առյուծին, մայր առյուծին զայրացնում եք։ Ախպեր ես կարող ա մեզի կծի մծի։